Անփոփոխ հասցեով եւ արդեն 56-րդ անգամ Բավարիան դառնում է քաղաքական շահերի եզակի թատերաբե։ Մյունխենի անվտանգության խորհրդաժողովի մասնակիցներն այստեղ ուրվագծում են աշխարհաքաղաքական մարտահրավերներին դիմակայելու ուղիները։ Երեք օր Մյունխենի Բայերշաուֆ հյուրանոցն ու հարակից փողոցների անվտանգությունը վերահսկում են մոտ 3 տասնյակ ուղղաթիռներ եւ մի քանի հազար ոստիկան։ Մենք կարևորում ենք նյութական կարողությունները, բայց մոռանում ենք, որ հենց շահերի բախման հետևանքով մարդիկ են զոհվում աշխարհի գրեթե բոլոր անկյուններում։ 56-րդ խորհրդաժողովը կհյուրընկալի 800-ից ավելի պատվիրակ։ Մյունխենը սպասում է պետությունների եւ կառավարությունների մոտ 40 ղեկավարների, արտաքին գործերի շուրջ 60 եւ պաշտպանության 40 նախարարների ժամանմանը։ Այս տարվա Մյունխենյան անվտանգության խորհրդաժողովին Հայաստանը կմասնակցի վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Մինչ այդ վարչապետը Բեռլինում կհանդիպի Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին, Բունդեսթագի նախագահ Վոլֆգանգ Շոյբենին, կունենա այլ երկկողմ հանդիպումներ։ Նախորդ 2019-ի Մյունխենյան խորհրդաժողովին մասնակցել էր Հայաստանի նախագահը, հեղինակավոր հարթակում Արմեն Սարգսյանը մի շարք հանդիպումներ էր ունեցել տարբեր երկրների իր գործընկերների եւ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Մենք մնում ենք Ատլանտյան երկիր, բայց ուզում ենք նաև լինել Եվրոպա։ Աշխարհում զոհերի թիվը վկայում է, որ սրտացավ չենք մյուս երկրների նկատմամբ։ Գերմանիայի կանցլերը չի մասնակցի անվտանգության խորհրդաժողովին, նրա փոխարեն հարավային մայրաքաղաքի ժամանի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը, Բունդեսթագի նախագահը, արտգործնախարարը, նախորդ համաժողովներին Անգելա Մերկելը հատկապես գերտերությունների ղեկավարներին ստապության կոչ հնչեցրեց։ Հստակ շեշտեց գերտերությունների մրցավազքի պատճառով մերձավոր արևելքի ճգնաժամը ուղի գազդեց Եվրոպայի, հատկապես Գերմանիայի վրա։ Փախտականների հոսքը դեռ շարունակվում է, սա նշանակում է, որ մոռացել եք հոգ տանել ձեր բնակչության մասին։ Մյունխենի այս տարվա գլխավոր զեկույցը վերաբերում է հենց արևմուտքին։ Եվրոպացի փորձագետները պնդում են, անվտանգության ռիսկերը մեծ են։ Բացի այդ, փորձագետները կքննարկեն նաև թեժ կետերը Լիբիայից միջև Պարսից ծոց և հետագայում Արևելյան Ասիա։ Գլխավոր հարթակից կխոսեն Ֆրանսիայի նախագահն ու Կանադայի վարչապետը։ Միացյալ Նահանգների պատվիրակությունը կժամանի նախորդ տարվանից 2 անգամ մեծ կազմով։ Ասիական անվտանգության հիմնահարցերից կխոսեն Չինաստանի և Հնդկաստանի արտգործնախարարները, նախատեսվում են նաև Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարների ելույթները։ Մյունխենի անվտանգության համաժողովն անցկացվում է 1963 թվականից։ Սկզբում այն ծառայում էր որպես ՆԱՏՕ-ի անդամ երկրների հանդիպման հարթակ։ 1999 թվականից համաժողովին սկսել են մասնակցել նաև կենտրոնական և արևելյան Եվրոպայի երկրների ներկայացուցիչները։ Ավանդաբար համաժողովի ժամանակ հիմնադրի Էվալդ ֆոն Կլեյցի պատվին մրցանակ է հանձնվում հաշտեցման և հակամարտությունների կարգավորման գործում ներդրման համար։ Վահե Դավթյան, Լուրեր։